Բարի օր, եթերում իր աշխատանքն է սկսում դրատվական թողարկումը ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես երկարատև դադարից հետո երեք Սերժ Սարգսյանը որոշակի գնահատականներ հնչեցրեց գործող իշխանության հասցեին, անդրադառնալով նաև իր հնարավոր ձերբակալման մասին լուրերին։ Սարգսյանն ընդգծեց, թե վախենում է անպատասխանատու պոպուլիստների հայրենիքի համար կործանար առ քաղաքականությունից, իսկ իր համար չի վախենում և պատրաստ է ձերբակալության, եթե այդ կերպ ժողովուրդը գոհ ու երջանիկ կլինի։ Սերժ Սարգսյանը վախկոտ է համարել այն մարդկանց, ովքեր փոխում են իրենց դիրքորոշումը, ընդգծելով, ինքը որոշում փոխող չէ։ Այս հայտարարությանն արձագանքել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, հիշեցնելով Սարգսյանին, թե ինչպես խոստանալով չարաչադրվել վարչապետ, այնուամենայնիվ նա գնաց այդ քայլին, ինչն էլ հանգեցրեց հեղափոխության։ Ոչ մի բանից չի վախենում, միայն կատարյալ հիմար։ Ես 88 թվականից հետո իրոք վախեցել եմ գործնել մեր հայրենիքի մի մասը Լեռնային Ղարաբաղում, ինչ իհարկե շատ մեծ ու իրական վտանգ կբերեր մեր հայրենիքի մնացած ու վերջին մասի համար, բայց հազարավոր, տասնյակ հազարավոր նվիրյալների հետ միասին, նայելով այդ վախի աչքերի մեջ, մենք կարողացել ենք հաղթահարել այդ վախը պատերազմի ձեզ հայտնի արդյունքներով։ Հիմա ես վախենում եմ, թե չեմ վախենում։ Հիմա էլ եմ վախենում։ Վախենում եմ անպատասխանատու պոպուլիստների մեր հայրենիքի համար կործանարար քաղաքականությունից, իմ անձի հետ կախված վախենալու որևէ բան չունեմ։ Եթե ինձ ձերբակալելով մեր ժողովուրդը գոհ ու երջանիկ կլինի, եթե ինձ ձերբակալելով մարտի 1-ը, հոկտեմբերի 27-ը կհամարվի ամբողջովին բացահայտված, եթե ինձ ձերբակալելով մեր երկրին սպառնացող վտանգները չեզոքանան, եթե ինձ ձերբակալելով Լեռնային Ղարաբաղի բանակցությունները կվերադառնան ճիշտ ուղի, ապատում ձերբակալեն։ Տպավորությունը հետևյալն է, որ մարդ, որ մեկ գիշերվա ընթացքում շրջադարձ է կատարում և դեպի ԵԱՏՄ-ը, մարդ, որը որ խոստանում է, որ ինքը վարչապետ չի ընտրվելու սահմանության փոփոխության պարագայում և հետո փորձանում ընտրվել, մարդ, որ իրան առանձնատուն է նվիրում և հետո որոշումը փոխում է և հետո վերադարձնում, ասում է, որ ինքը որոշում փոխող չէ և շուտով խոսի հասարակության հետ, զրույց կունենա։ Ես խնդրում եմ Սերժ Սարգսյանին, որ ինքը ավելի հաճախ խոսի և ավելի հաճախ ելույթ ունենա։ Տեսեք, իշխանության մասին խոսելով, ըստ էության օգտագործեց այսպիսի արտահայտություններ, անպատասխանատու պոպուլիստներ, վտանգավոր քաղաքականություն։ Սերժ Սարգսյանը ստախոս է, նա տարիներ, տասնամյակներ շարունակ սուտ է խոսել, թող ավելի հաճախ խոսի, թող հիշեցնի բոլոր մարդկանց, թե ով է եղել ինքը և ինչպիսին է եղել այն իշխանությունը, որ ինքը ներկայացրել է և որի բեկորները այսօր փորձում են մեզ քննադատել։ Իսկ նրա վախերի մասին ինչ կասեք, ասաց, որ վախենում են։ Ինքը թող վախի, վախենալ այն ժամանակ, երբ որ իր գործընկերները բանակն էին թալանում, ու ես խիստ կասկած ունեմ, որ ինքը դրանից տեղյակ չէր, ինքը պետք է վախենալ այն ժամանակ, երբ որ մարդկանց բանտերն էր նետում, երբ որ իր հարազատները Հայաստանի Հանրապետության տարբեր տենդերներում միջամտություն էին ունենում, ինքը այդ ժամանակ պետք է վախենար, ու այո, Սերժ Սարգսյանը պետք է վախենա, ամեն օր Սերժ Սարգսյանը պետք է վախենա։
Վարույթն իրականացնող մարմինը վերածրել է պաշտոնյական կեղծիկ և իշխանությունը յուրացնելու նոժանդակելու մեջ մեղադրվող Արսեն Բաբայանի տեսակցության արգելքը մերձավորների հետ։ ՀԿՑ խոսնակ Մարինա Օհանջանյանն ազատությանը փոխանցեց, որ Բաբայանն այսուհետ կարող է տեսակցել իր երեխաներին կնոջ ուղեկցությամբ։ Ամուրսարի գործով քնչական կոմիտեն շարունակում է քննությունը այս անգամ նոր ուղություններով։ Ինչպես տեղեկացրել է քնչական կոմիտեի ղեկավար Հայկ Գրիգորյանը, քննության առարկային դառնալու նաև Ամուրսարի շմագում տեղ գտած տվյալները։ Հիշեցնենք, Ամուրսարի քրեական գործով քնչական խմբի նախկին ղեկավար Յուրա Իվանյանն ավելի վաղ պնդել էր, թե Ամուրսարի հանքի շահագործման բնապահպանական ռիսկերը կառավարելի են։ Իվանյանի այս պնդումները կասկածի տակ դրվեցին, երբ Էլլարդ ընկերության ներկայացուցիչները պնդեցին, որ Լիդիանի ներկայացրած շմագի տվյալները թերի են և հետևաբար չեն կարող ասել, արդյոք անվտանգ է Ամուրսարի հանքի շահագործումը։ Ամուրսարի հանքի շահագործման գործով քնչական կոմիտեն մի շարք տվյալներ է ձեռք բերել, որոնք ենթադրում են քննություն կատարել նոր ուղղությամբ։ Կոմիտեի ղեկավար Հայկ Գրիգորյանի խոսքով քննությունն ընթանալու է 3 մասերով, դրանցից մեկը շրջակա միջավայրի վրա ազդեցության ժամանակին տրված գնահատականին է վերաբերվում։ Բնապահպանության նախարարության այդ շմագի պողակը, որը որ տալիս է եզրակացությունը, հիմնվելով այլ շահագրգիռ մարմինների կողմից տված եզրակացությունների վրա, նախ պետք է հասկանանք, ինչու ժամանակին չի ստուգվել կամ արդյոք պատշաճ է ստուգվել շմագում տեղ գտած այդ տվյալները։ Մյուսը կառավարության պատվերով Ամուրսարի շմագի ուսումնասիրությունն անցկացրած Էլլարդ ընկերությանն է վերաբերվում։ Եվ երկրորդը, ես կարծում եմ, որ Էլլարդի փորձագետներին իրանց տված եզրակացության շուրջ հարցակննելու կարիք կա, որ պարզաբանումներ տալու համար։ Քնչական կոմիտեն ի սկզբանե բնապահպանության նախարարությունից պահանջել է և ստացել Ամուրսարի հանքի շուրջ բոլոր կարևոր փաստաթղթերը, սակայն երբ վարչապետ Փաշինյանը հանձնարարեց ստուգել կանոր շմագ անցկացնելու անհրաժեշտություն թե ոչ, ըստ Գրիգորյանի ի հայտ են եկել մի շարք փաստաթղթեր, որոնք իրենց չէին տրամադրել։ Եվ դա պայմանավորում է քննության նոր զարգացում։ Այս մասով քնչական կոմիտեի նախագահն այլ մանրամասներ չներկայացրեց։ Դեպքերի այսպիսի զարգացումը սպասելի էր, ազատության հետ զրույցում ասաց բնապահպան Սեդա Ադամյանը, ըստ նրա կամի շրջանակ, որը որոշ տվյալներ է թաքցրել։ Մարտի փոքրիկ փորձագետները փորձել են ուրեմն այսպիսի տպավորություն ստեղծել, որ մենք ամեն ինչ ուսումնասիրել ենք, մեր ջրերի վրա ուրեմն ամբողջ ազդեցությունը և ուրեմն փոշու ապեցությունը շրջակա միջավայրի վրա, և իհարկե ամենամեծ պատը, որ թաքցվել է բոլորի, դա ուրանի առկայությունն է շրջակայքում։ Նախորդ դարի կեսերին սովետական իշխանություններն Ամուրսարի տարածքում հետազոտություն են անցկացրել, որին հղում անելիս մի շարք բնապահպաններ պնդում են, որ այնտեղ ռադիոակտիվ տար հանդիսացող ուրան կա, թեկուզ չնչին քանակով։ Եթե հանքի շրջակայքում կա ուրան, ապա հնարավոր չի, որպեսզի հանքը շահագործելու ժամանակ այդ ուրանը ազդեցի։ Այսինքն ես այդ շմագի մեջ այդ փաստը անտեսել եմ։ Հանքը չկա, ընդհանրապես չկա, դրա մասին խոսք չկա։ Միջազգային իրադարձություններին անդրադառնանք։ Ուկրաինայի անդամակցության հարցը շարունակում է մնալ ՆԱՏՕ-ի յուրակարգում, այս մասին ասել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ընդգծելով. Եթե ուկրաինացիները իրոք ուզում են անդամակցել ՆԱՏՕ-ին, ապա նախ պետք է երկրի զինված ուժերը հետևողականորեն համապատասխանեցնեն Դաշինքի չափանիշներին, ինչպես նաև լուրջ ուշադրություն դարձնեն բարեփոխումների իրագործմանը։ Ուկրաինայի անդամակցության հարցը շարունակում է մնալ ՆԱՏՕ-ի օրակարգում։ Նախորդին Օդեսայում, այստեղ 1944 թվականից գործող ազգային ծովային ակադեմիայի կուրսանտների և դասախոսների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց հյուսիսատլանտյան դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Ուկրաինան անդամակցելու է ՆԱՏՕ-ին, այդ որոշումը մենք կայացրել ենք դեռ 2008 թվականին Բուխարեստի գագաթաժողովի ընթացքում, այդ որոշումն այսօր էլ շարունակում է ուժի մեջ մնալ, և մենք այն բազմիցս վերահաստատել ենք, հայտարարում էր Ստոլտենբերգը։
in meeting the NATO standards. NATO-ի գլխավոր քարտուղարը Ուկրաինայի ժամանել նախորդային Դաշնքի անդամ պետությունների մի քանի տասնյակ դեսպանների ուղեկցությամբ NATO-ի պաշտոնյաների խոսքով այցի գլխավոր նպատակը Դաշնքի կողմից Ուկրաինային ցուցաբերվող աներկբա աջակցությունը մեկ անգամ եւս ընդգծելներ Ստոլտենբերգի խոսքով եթե ուկրաինացիներն իրոք ցանկանում են անդամակցել NATO-ին ապա նախ պետք է երկրի զինված ուժերը հետևողականորեն համապատասխանեցնեն Դաշնքի չափանիշներին ինչպես նաեւ լուրջ ուշադրություն դարձնեն բարեփոխումների իրագործմանը The focus on reform is the best way to move towards membership. Բարեփոխումների վրա կենտրոնանալը անդամակցությանը հասնելու լավագույն ձևն է նշում էր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը դիմելով Օդեսայի ազգային ծովային ակադեմիայում հավաքված հարյուրավոր երիտասարդներին։ Այս ընթացքում Ստոլտենբերգը պարբերաբար ընդգծում էր, որ նոր երկրների ընդգրկումը ՆԱՏՕ-ի կազմում բացառապես անդամակցության հայտով դիմաց պետության եւ կազմակերպության անդամների խնդիրն է։ Երրորդ պետություններն այդ գործընթացի վրա ազդել չեն կարող, նշում էր Ստոլտենբերգը, չխուսափելով նաեւ նա նշել թե որն է այդ երրորդ պետությունը Sometimes you get the impression that whether Ukraine should be a member of NATO or not is for Russia to decide. Երբեմն տպավորություն է ստեղծվում, որ Ռուսաստանը պետք է որոշի արդյոք Ուկրաինան անդամակցելու է ՆԱՏՕ-ին, թե ոչ։ Ռուսաստանն այս հարցում որևէ անելիք չունի, նրանք չունեն որևէ իրավական հիմք նման որոշման վրա ազդելու համար, հայտարարում էր Հյուսիսատլանտյան Դաշնքի գլխավոր քարտուղարը։ Platform to have any influence over such a decision. Վաղը եվրոպական հանձնաժողովի նախագահի պաշտոնը կստանձնի Գերմանիայի պաշտպանության նախկին նախարար Անգելա Մերկելի մերձավոր զինակից 60-ամյա Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Այսպիսով Եվրամիությունը վաղվանից կունենա առաջին կին ղեկավարը։ Ավելի վաղ, երբ քննարկում էր Ուրսուլա ֆոն դեր Լայենի թեկնածությունը, եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկն ասել էր, թե հրաշալի գենդերային հավասարակշռություն կլինի, ընդգծելով՝ ի վերջո Եվրոպան կին է։ 2014 թվականին Եվրոպական հանձնաժողովի նախագահ ընտրված Լյուքսեմբուրգի նախկին վարչապետ Ժան-Կլոդ Յունկերի լիազորությունների ժամկետն այսօր սպառվեց։ Նրան վաղվանից կփոխարինի Գերմանիայի ներկայացուցիչ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ով 2005 թվականից է աշխատել կանցլեր Անգելա Մերկելի կառավարությունում, նախ որպես ընտանիքի եւ երիտասարդության, ապա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար։ Իսկ 2013-ից մինչեւ վերջերս գլխավորել է Գերմանիայի պաշտպանության նախարարությունը Ուրսուլա ֆոն դեր Լայենը առաջին կինն էր այդ պաշտոնում եւ վաղը որպես առաջին կին կստանձնի Եվրոպական հանձնաժողովի նախագահի պաշտոնը նա հենց Բրյուսելում է ծնվել 1958 թվականին հայրը Էրնստ Ալբրեխտը գերմանացի պետական գործիչ էր քրիստոնյա դեմոկրատական միությունից եւ ինտեգրման ուղին ընտրած Եվրոպայի առաջին կառույցների քաղաքացիական ծառայողներից էր նա աշխատանքի բերումը է բնակվել Բրյուսելում, որտեղ էլ ծնվել է դուստրը։ Մայրենի գերմաներենին հավասար Ուրսուլա ֆոն դեր Լայենը խոսում է ֆրանսերեն եւ անգլերեն։ Այդ երրորդ լեզուն նա կատարյալ սովորել է նախ ուսման նպատակով բնակվելով Լոնդոնում, իսկ հետո էլ ապրելով Կալիֆոռնիայի նահանգում, որտեղ Ստենֆորդում պայմանագրով 4 տարի աշխատել է բժիշկամուսինը Հեյկո ֆոն դեր Լայենը։ Տեր և տիկին ֆոն դեր Լայենները ունեն 7 երեխա։ Մի ուշագրավ հանգամանք հայտնի է, որ Եվրոպացի չինովնիկները, Եվրախորհրդարանի պատգամավորները, Եվրոպական խորհրդի և Եվրոպական հանձնաժողովի նախագահները, հանձնակատարները, նրանց տեղակալները և ամբողջ այդ վերնախավը շատ բարձր աշխատավարձ է ստանում, ապահովված է շքեղ բնակարաններով, բարձր օրապահիկով, տրանսպորտով։ Եվրոպական հանձնաժողովի նախագահի աշխատավարձը 28,000 եվրո է։ Նրան տրվում է նաև 4,185 եվրո բնակարան վարձելու համար։ Եվ առայժմ հայտնի չէ, թե ինչ ի վերջո կորոշի Ուրսուլա ֆոն դեր Լայենը այդ գումարի վերաբերյալ, համենայն դեպս նա ասել է, որ Բրյուսելում Եվրոպական հանձնաժողովին տրված Բերլեյմոն անվամբ շենքի 13-րդ հարկում 25 քառակուսի մետրանոց սենյակ է ընտրել ապրելու համար։ Ուրսուլա ֆոն դեր Լայենի փոխանցմամբ նախ դա թույլ կտա միջոցներ խնայել, բացի այդ շենքի անվտանգությունը արդեն ապահովված է, ուստի պետք չի լինի առանձնատուն գտնել Բրյուսելում եւ լուծել դրա անվտանգության հարցը։ Եվս մի շատ կարեւոր գործոն՝ մեքենաներով գերբեռնված Բրյուսելում տրանսպորտի խնդիր չի լինի։ Դուրս ես գալիս այդ սենյակից ու ոտքով կես րոպեում հասնում գրասենյակ, որը նույն շենքում է։ Դե իսկ ազատ ժամանակն ականցկացնի ընտանիքի հետ Գերմանիայում, Հանովեր քաղաքում։ Իդեպ զբաղեցնելով Գերմանիայի պաշտպանության նախարարի պաշտոնը Ուրսուլա ֆոն դեր Լայենը աշխատանքային օրերին բնակվել է նախարարության
7.5 մետրանոց սենյակում, որը իսկական խուց է Բրյուսելում 25 քառակուսի մետրի համեմատությամբ։ Եվ ծրագրի ավարտին եղանակի մասին։ Առաջիկա օրերին Հայաստանում սպասվում են տեղումներ։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 2-ից սկսած կնվազի 8-ից 10 աստիճանով։ Երևանում առաջիկա օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ, նոյեմբերի 2-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև։ Բոլորիդ հաճելի օրեմ մաղթում։ Այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 12-ին։ Մինչ այդ ժամը